Yasmin. Ura! Aferin. Yasmin. Հայկանուշ տատիկի 100 ամյակը նշեցին իր զավակները Էջմիածին քաղաքում վարձակալված տան մեջ, որտեղ պատերազմից հետո ապրում է Հադրութի ուխտաձորցի տատիկը։ Երկարակեցության նրա գաղտնիկը պարզ է, ոչ մի խորամանկություն չկա։ Ես լավ կերալում, լավ խմալում, լավ ապրալում, լավ երկալայ ապրալում, հարուզերի ապրալում, դուք էլ իմնան լավ ապրի, լավ արոսը ապրի, արոսը լավ ապրի, մար տաղանիմ, դուք էլ իմ չուկ ապրի, լավ։ Ամենակարևորը առողջությունն է, ասում է, բայց իր խոսքից երևում է, որ երջանիկ լինելն էլ պակաս կարևոր չէ երկար ապրելու համար։ Ինձ պահողը լավ մարդ է եղել, ասում է, իր ամուսնուն հիշելով։ Ամեն ինչ եկել մարդս լավալալ է, մեր մարդը լավալալ, ինձ լավ պահալա, լավ կերալում, լավ խմալում, լավ շորում եկալ, ամեն ձեք չետալում, դուշանբի էլ իմ չետալ, դուշանբի էլ իմ չետալ, Մասկվա էլ իմ չետալ, ամեն ձեք շորածալ ինձ, մարդաղան իմ, մարդս լավալալ, շորածալ, զտատան է լավում։ Հիմա էլ խորհուրդներ է տալիս երեխաներին։ Հավը եփեք, կտրատեք, սիրուն հյուրասիրեք, ասում է, միշտ հյուրասեր ու բարի տատիկը։ Ինքը իր ամբողջ կյանքում հյուրընկալել է, գեղեցիկ սեղաներ է դրել, համով պատրաստել է, ինքը բոլորին էլի անընդհատ ինչ այսօր եկել ենք այստեղ, ինքը միայն դա է պնդում, որ գերել են, բոլորը կշտացել են, բոլորը հաց են գերել, հա։ Մենք յուրօնձը չակրել է, մզմզի շուկնայի, մզմզի յուրօնձը, փափուկ, փափուկ փյուրը, ամեն ինչ եկել է մազանին, ամեն ինչ եկել է, դոնուսին այլ լիվցես չգրքես։ Թեև տեսել են պատերազմներ, բայց չի տեսել բռնություն տանը, չի տեսել աղքատություն և զրկանքներ։ Նա իր կյանքից գոհ է այնքան, որ այդպիսի կյանք է մաղթում իր տասնյակ զավակներին։ Դուք էլ իմ ապրի, ցաղ դանավ արոստությա, ամենագլավին արոստությունը, մեր ցաղնի, նրետ լայնի, ամեն ինչ ավել է ուգնակը։ 64 ճյուղ է տվել Հայկանուշ տատիկի հիմնած տոհմածառը։ Հարյուրամյակի նախորեին զավակները իրար գլխի հավաքված այդ ծառի ճյուղերն են հաշվել։ Երկրորդ աղջիկն եմ, ես երեխա ունեմ մորս, 3 տղա, 3 աղջիկ։ Ես երկրորդ աղջիկն եմ, մեծը Մոսկվայումնա, ես Ստեփանակերտ եմ ապրում, Ժուլյան էլ փոքրնա, էլի Մոսկվայ ապրում։ Տղու աղջկանը, իրան աղջկանը, իրան ամուսնու եկելա, որ տատիկի հարյուրամյակը նշենք։ Ահա իմ մայրը, նա տատիկի աղջիկն է, և սա էլ իմ աղջիկն է, ասում է թոռնուհին։ Նրա ավակ որդին արդեն 80-ից ծերունի է, այսօր ներկա չեր տոնին, Ռուսաստանում է ապրում և իր տարիքում դժվար է եղել գալ մասնակցել մայրիկի 100-երորդ տարեդարձին։ Ասում են Հայկանուշ տատիկի մայրը համաշխարհային ռեկորդակիր է եղել, նա ապրել է 120 տարի։ Пусть она физически не совсем активная, но она очень Չնայած ակտիվությունը նվազել է, բայց տատիկը գիտակից է իմաստուն, եւ երջանիկ եմ, որ ունեմ նրան։ Որքան էլ ապրի մայրը անգամ 100 տարի, էլի քիչ է զավակների համար։ Մամա մնի մամայ, հա հասակ չունի, մայրը էլի բայհարք է, կուզեն թո մնա, թո ապրի, ինչ կան ուզում թո ապրի։ Դե ձեր տատիկը 120 տարի ապրել է, եթե դա ճշմարտություն է։ Իմ տատիկս, Անուշ տատիկս 120 տարի ապրել է։ Տատիկի միտքը պայծառ է, հիշողությունը սթափ, բայց այ մի բան նա հաճախ մոռանում է։ Իրեն անընդհատ թվում է, թե պատուհանից դուրս ոչ թե Էջմիածնի փողոցներն են ամառային տապից հալչող մայթերով, այլ իր ուխտաձորի զով այգիներն են, լիքը բերքարած ծառերով։ Իրեն թվում է ինքը իր տանն է, լիքը տնամեջով, փափուկ-փափուկ վերմակներով լի սենյակում։ Հիշողության այդ խապկանքը 100-երորդ տարում զարմանալի չէ, սակայն պատահական էլ չէ, այս խապկանքը թույլ է տալիս բախտավոր կյանքի վերջում չզգալ փախստականի ճակատագիրը, կարոտը սրտում չմնալ, բախտավոր կյանքի վերջում չնայած չերազած ավարտին, վառ պահել երջանկության հիշողությունը։ Շաքե Ավոյան,
Ամերիկայի ձայնի համար Էջմիածնից։